Ուրեմն մենք եկել ենք այստեղ տեղեկացնելու, որ տեղի են ունեցել զեղծարարություններ բանկերում, բանկերում տեղի ունեցած զեղծարարությունների պատճառով երկրում առկա է կողոպուտ, երկրում առկա է թալան, եւ ուզում ենք այստեղ հիմնավորումներ ներկայացնել, որ առկա են այստեղ կոռուպցիոն տարրեր, հա։ Նախ եւ առաջ ուզում եմ խոսել անձնական տվյալների պաշտպանության վերաբերյալ, որ եթե կհիշեք, ամիսներ առաջ նույնիսկ լրատվականների հարցերն էին, հա, այսպիսի բնույթ կրում, որ ինչումն է բանկերի մեղքը, եթե քաղաքացիները տվել են անձնական տվյալներ։ Ուրեմն գրված օրենքների շրջանակներում եւ ընդհանրապես քաղաքացու անձնական տվյալները ուղիղ համեմատական են քաղաքացու իրավունքների պաշտպանության հետ։ Քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը եւ քաղաքացիների անձնական տվյալների պաշտպանությունը, այո, ես ընդունում եմ, ցանկալի է, որ քաղաքացին լինի այնքան ինքնուրույն եւ քաղաքացին լինի այնքան կայացած, որ ինքնուրույնաբար կարողանա պաշտպանի եւ իր իրավունքները, եւ իր անձնական տվյալները, հա, բայց դա որպես պարտականություն, քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը որպես պարտականություն դրված է պետական մարմինների վրա։